Ես ուզում եմ արձանագրել, որ ըստ էության դուք մեծապես չեք ուսումնասիրել համայնային դեպս հանձնաժողովի մինչ օրս կայացրած որոշումները եւ դրանց հիմնավորումների մասին ձեր պատկերացումները կամ չկան կամ թերի են, համայնային դեպս իմ տպավորությունն այդպիսին է, որովհետեւ առնվազն ինձ հետաքրքիր էր ամբիոնից հնչեցնել տեխնացուի այն տեսակետը, որ դուք ինչ եք անելու նման դեպքերում, որովհետև ես չիմացա նաև ձեր պատկերացումները, թե դուք ինչ եք պատրաստվում անել, եթե դուք գնալու եք շարունակեք այն ինչ որ մինչև հիմա կա, այդ գործունեությունը եւ այդ գործելաոճը, մեղմ ասած գոնե падգամավորներից գալի մասը ձեզ դժվար թե իր վստահությունը տա, ամեն դեպքում ես ուզում եմ արձանագրել, որ կյանքը Հայաստանում օրեցօր թանկանում է եւ այդ թանկացումը հիմա տարածվում է նաեւ հանրային կարգավորող, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի ժողովի խողովակով անցնող ջրի, գազի, լույսի վարձավճարների մասով։ Հիմա եթե դուք չունեք պատկերացում կանխելու այդ թանկացումները, ո՞նց եք գնում այդտեղ կանխելու։ Հանրային շահ սպասարկելու, շնորհակալություն։ Շնորհակալություն, ես իհարկե ունեմ պատկերացում եւ իմ զեկույցում ասացի, ինչը կարողա ձեզ չի բավարարել, սակայն ավելացնելու բան չունեմ։